25 տարեկան եմ, Հարությունյան Սարգիս, ծնվել եմ Աբովյան, ծնվել եմ Աբովյանում, հիմա մին ոդում եմ, Ստավրոպոլսկ կրայ, մին ռայոնի ոդը։ Սարգիսը մասնագիտությամբ երաժիշտ է։ Ի դեպ, ընտանիքում միայն Սարգիսը չէ, որ երգում է։ Նրա հարազատ քույրը Լիլիթ Հարությունյանը մասնակցել է «Գոլոս» ռուսական երաժշտական նախագծին և «Պելագեայի» հետ բավականին փուլեր է հաղթահարել։ Երգով եմ զբաղվում, ալբոմ եմ գրում, սոլն ալբոմ եմ գրում, հիմա երգում եմ։ Սարգիսը 22 տարի է, ինչ Հայաստանում չի բնակվում։ 22 տարվա ընթացքում երկրորդ անգամ եմ ես Հայաստանում, իսկ այդ երկրորդ անգամը ինձ բերել է X-Factor-ը։ X-Factor-ի խաթր էլի։ Այդ կաստինգը տելևիզորով տեսա, ոնց ասեմ, տելևիզոր հեռուստացույց է, ինչ է։ Հա։ Հա, տրանով տեսա, հեռուստացույցով տեսա կաստինգը, ու անկետաս ուղարկի, սյո։ Առաջի անգամ մասնակցում եմ մեծ պրոյեկտի, հա։ Չէ, չեմ ուզում, չէ, չէ, որովհետև խիչ եմ ուզում, որովհետև ես շատ, ոնց ասեմ, я постоянно на публике работаю. На сцене, концерты. Это или? Барвдес. Барвдес Саркис, Вордерица Гекель. Минеральная вода, Ставропольский край. Так, Хайрен Хосумек? А, Хосумек. Бать, даже вармекич. Ксаник Тариканек, Инчиря Штуцюнек, Лесум, Антара. Барбер, поп, իսկ հայ աստղերից ու մեկ սիրում։ Հայ աստղերից Ռազմիկ Ամյան, Արման Հովանիսյանը, Անդրե։ Լավ, ինչ եք երգելու։ Երգելու եմ Ալեքսեյ Չումակով, «Սկաժի զաչեմ տիբե լյուբովյ մայա»։ Իսկ Ռուսաստանում ինչ-որ մրցույթների մասնակցել եք։ Ես չէ, բայց քուրս, հա։ Լավ է։ Ես չէ, բայց մարդ գիտեմ, որ… Իսկ քուրիկը ինչ մրցումի է մասնակցում։ Գոլոս, ռեսի, գոլոս։ Գոլոս։ Բադուք ինչի՞ չեք մասնակցում։ Ասել ես ընտանիքից մի հոգի պիտի մասնակցի։ Չէ, ես ծառայում եմ։ Ասես։ Դուք այդ ժամանակ ծառայում եք։ Բրավո։ Ծառայեցիք փրցակ եւ ընտրեցիք հայկական կոնկուրս։ Ավելի լավ։ Հիմա մնում է Չումակովը ձեզ օգնի, ոչ թե խանգարի։ Боль в сердце отзовется, как тебя мне разгадать и навек не потерять. В сотый раз понять пытаюсь, прав, не прав, но снова каюсь. Ну за что на душу соль? Ты моя родная боль. Видит Бог, я не пойму, за что и почему. Скажи, зачем тебе любовь моя? Зачем тебе весна моя? О самом главном мне скажи. Скажи, зачем тебе мои, зачем тебе все сны мои? Прошу тебя, не нужно лжи. Так устал я ошибаться, сам себе боюсь признаться, что разметы не сложить, надо просто дальше жить. Только сердце тихо шепчет, боль потерь ничто не лечит. Ну и пусть на душу соль стерпится родная боль. Видит Бог, я не пойму, за что и по
почему? Скажи, зачем тебе любовь моя? Зачем тебе весна моя? О самом главном мне скажи. Սարգիս ջան, ապրես, զգացում եմ, որ աշխատել ես դու վոկալի վրա, ինքնուրույն չես, չէ, սովորել ես այդ ուղղությամբ, ես իմ կարծիքով ամեն ինչ շատ նորմալ էր, ես կհանեի մի քանի մելիզմներ, որոնք որ դու անպայման ուզում էիր անեիր, բայց այդ մելիզմները այդքան էլ քեզ մոտ այս պահին չէին ստացվում, որովհետև ամեն մի մանրուք, ամեն մի մելիզմ, եթե ինքը գալիս է, Եվ զգում ես, որ ինքը բնականա դու պիտի անես, բայց որը, որ զգում ես, որ արհեստական, ամեն դեպքում պետք է աշխատես, հետո նոր անես։ Համաձայն եմ, ճիշտ է։ Շնորհակալություն։ Ամեն դեպքում կային նյուանսներ, որոնք որ ավելորդ էին։ Եթե այդ ամեն ինչը հանենք, մնացածը թողենք, որը որ դու ես առանց այդ ավելորդ բաների, կարծում եմ ավելի լավ կլիներ։ Գարիկ։ Սարգիս ջան, դե միանգամից զգացում որ դու երգիչ ես, կարող է երգիչ, որին ես անձամբ կարող է չլսեմ, բայց շատ մարդիկ կլսեն, բայց երգիչ ես, դա միանգամից զգացում։ Ամենակարևորը ունես ճկուն ձայնալարեր եւ շատ երգելու դեպքում աշխատելու լավ ուսուցիչների հետ պարապելու դեպքում կարելի է ստանալ շատ լավ հումք, պետք է շատ ուրախալի լինես, որովհետեւ երբեմն ինտոնացիան շեղվում ես, դա շտկելի է։ Սարգիս ջան, կյանքումս առաջի անգամ ես երգը լսեցի, երբևիցե չեմ հասկացել ոչ Չումակովին, ոչ այն մարդկանց, որ սիրում են Չումակովին, բայց երգում ես, դա ինչի են սիրում Չումակովին։ Տաղանդավոր երգիչ է, ինչի, բա ինչ լսեմ։ Բան չունեմ ասելու, ես ներողություն։ Ես Գորջան, այլ ոչի մեջ եմ մի քիչ։ Ես անտաղան Չումակովի լսող եմ։ Բայց երգում եք եւ թե ոչ մի խնդիր չկա, լավ եք երգում եւ համոզված եմ, որ լսող մարդ եք, այսինքն ունեք ունակություններ լսելու եւ աճելու։ Այդ պատճառով ես Սարգիսին ասում եմ այո։ Սարգիս, ես ձեզ ասում եմ այո։ Այո։ Միանշանակ, այո։ Շնորհակալից։ Շատ գոհեմ, ժյուրին ինչ կա, ոնց կա, սխալներ ասեց, ճիշտ իմ արել եմ գոհ, որ ինչ կա ասի։ Ոնց կա, մերսի, շնորհակալություն։ Ելույթդ։ Ելույթես։ Միարժեքեր։ Հասկացա, այսքանը շնորհավորում եմ Սարգիս ջանքին։ Լիարժեքի հաջորդ փուլին։ Շատ լավ էր, մերսի, շնորհակալություն։ Բանյատ այո։ 4 հատ։ 4 հոգի են, հա, 4 հոգի։ Հա, այո։ Մերսի, շնորհակալություն։ Բոլորին շնորհակալություն, շատ